Արիսոն, ես էլ Խանձադյանի հետ խոսացի։ Ես լավ չեմ եղում։ Ինչ ա Սոն։ Լավ չեմ զգում։ Սոն ինձ նայի։ Սոնա ինձ նայի։ Լևա շատ վատ եմ։ Հենց հիմա հիվանդանոց ենք գնում, մամա դուրը բաց։ Ինչ ես եկել ստեղ։ Ինչ ես անում ստեղ։ Քո գործը չի։ Մանե դու իմ կինն ես։ Մենակ թղթով։ Ինչ ես եկել ստեղ։ Այսուհետ զբաղվելու եմ այս վարսավիրանոցի գործերով։ Ու խնդրում եմ, որ չգաս երևա ստեղ, որ քո պարտքատերերը գոնե սրա տեղը չիմանան։ Իսկ հիմա դուրս արի ստեղից։ Մանե։ Գնա ասում եմ։ Լավ։ Ուր եմ գնում։ Անկյանի մոտ։ Էլի։ Զանգելը։ Մարինան ուր գնաց։ Մենաստում լավ չէր զգում։ Օֆիսից դուրս գալուց տեսա։ Ինձ էլ չբարևեց։ Այս սեմի տեսակին չէր։ Ասացի, որ գնատում։ Հիմա ենք գնում։ Հիմա։ Սոֆին էին զանգել համալսարանից։ Ասում են, որ գնա համալսարան, դասախոսն է զանգել։ Շատ լավ է։ Բայց հայտարարում է, որ չի գնա։ Ուրեմն չի գնա։ Սոֆին տենց է, դժվար է իրան համոզել։ Դժվար է, բայց անհնարին չի։ Գնանք։ Գնացին։ Ոնց ես։ Սոնա ջան, տանում ենք Էխոյի։ Ինչի է այս վիճակում։ Մինչև Էխոն չնայի, պարզ չլինի։ Ես էլ եմ գալիս։ Չէ, հանգիստ։ Դու հանգիստ սպասի, պետք չի հիմա լարված իրավիճակ ստեղծել։ Վեր կաց Սոնա։ Ես չեմ հասկանում ես ինձ զգացողությունը։ Ինչ է, ցավեր ունես։ Չէ, ցավ չի, չգիտեմ ինչ է։ Լավ, հանգիստ։ Պարզ է։ Հիմա սայլակ կուղարկեմ։ Լևոն, քեզ պետք է խնդրեմ, որ դուրս գաս։ Դրսում սպասի։ Հանգիստ եղի, ամեն ինչ լավ է լինելու Սոնա։ Հիմա կասեմ սայլակդ կբերեմ։ Մանե։ Մանե բաց դուռը։ Մանե դուռը բացի բան եմ ասում։ Մամաս ու քուրս են գալիս մեր տուն։ Քուրս Ռուսաստանից եկել է, բաց դուռը։ Մանե։ Մանե, չեմ ուզում մաման ու քուրս գան, այս ամեն ինչը տենան, բացի դուռը։ Ինչի։ Վատ ես զգում, ամաչում ես։ Բա թող գան տեսնեն ինչ երջանիկ ենք։ Ես չեմ ուզում, որ այս ամեն ինչը տեսնեն։ Ես չեմ պատրաստվում դեր խաղամարմով։ Թող գան, թող տեսնեն։ Մանե, հասկացի, քուրս ընդամենը 10 օրով է գալիս։ Ու գա այս ամեն ինչը տեսնի, հա։ Զգացել ես, որ դու միշտ ամեն ինչը դասավորում ես այնպես, ինչպես քեզ է հարմար։ Դու կարաս հանգիստ լինես։ Ես նենց կանեմ, որ մենք իրարից չենք բաժանվի։ Հա, ճիշտ է։ Դու այնպես ես անում, որ մենք իրարից չենք բաժանվի, իհարկե, ապրես դու, Արմո ջան, ապրես։ Մանե։ Արմո, քո մաման քեզ երևի ինձանից ավելի լավ գիտի, չեմ հասկանում ինչի ես իրանց մոտ թաքցնում ես իրականությունը։ Իմ մաման գիտի, որ ես քեզ այնքան շատ եմ սիրում։ Ճիշտ է, այնքան շատ ես սիրում, որ գիշերները տուն չես գալիս, անսահման ես դու ինձ սիրում, Արմո ջան, խեղդվում եմ քո սիրո գրկում։ Այնքան շատ ես սիրում, որ մի ստիդ համար ներողություն չխնդրած, երկրորդին ես անցնում, այդքան շատ ես սիրում, ապրես։ Լավ,
կլինի այդ հարցերի մասին մենք հետո իրար հետ խոսենք, կլինի, չէ՞։ Բարի գալուս ես։ Բարի գալուս, Ֆրիկ ջան, ո՞նց ես։ Լավ, Բարի ման։ որ ձեր հարսանքին չկարողացա գալ, հուսով եմ չեք նեղացել, չէ՞։ Մանեն ինչպես միշտ գեղեցկուհի արմո։ Հələ մամային հարցրու թվասի, թե ինչքան է ուրախացել, որ լսել է ամուսնացել եք։ Սկզբից մաման ասեց, որ դուք գաք մեր տուն, հետո ասեցի ավելի լավ ամեն գանք ու ձեզ անակնկալ անենք։ Ո՞նց ես, մամ ջան։ Լավ, պապս։ Մեր տունը մի քիչ խառն է, 2 օր տանը չենք եղել։ Ես վրաս գնամ խանութ գամ, մի քանի բան մի գնա, պապս։ Նստիր խոսենք, հետո կգնանք։ Չէ, մամ, ես վրաս գնամ խանութ ու գամ։ Դուք մանե հետ խոսացեք, ես հեսա գալիս եմ։ Մանե ջան, ո՞նց եղավ մաման։ Արմոն ասում էր, որ լավ չի։ Հա, պետքա վիրահատեն։ Ձեր վերարկուն էլ տվեք, առաջացեք նստեք, ես էլ սուրճ եփեմ, հա։ Չվստահելու հարց չկա։ Սրանք պետք են հաշիվները պահելու համար։ Դու ինձ դրա համար չես կանչել, Մանուկյան։ Քո գործերը ո՞նց։ Լավ են։ Նոր բան չկա։ Դեռ չէ։ Բայց գործերս փառքասել են։ Տեսնելով, թե դու ոնց ես գործերը առաջ տանում, վստահ եմ, որ եթե Խանզատյանն էլ վարվեր այնպես, ինչպես դու ես վարվում, հիմա ուր էր հասել։ Ես հիմա առանց վարանելու քեզ այդ գործարքի մեջ կմտնեմ։ Մոռանալով, թե դու Ռաֆայելն ես, թե Ռոբերտը։ Ի վերջո, փողը, ինչ տարբերություն, թե ով է տալիս այդ փողը։ Կարևորն է նա, որ փողը։ Շնորհակալ եմ։ Բայց ես դեռ չգիտեմ իմ հետագա քայլերը։ Ու երբեք չեմ մոռանում, որ ես Ռաֆայելն եմ։ Ու դա շատ հաճախ ինձ թելադրում է քայլերի սերտականությունը։ Եթե ամբողջ կատարվածը մի կողմ դնենք, դու շատ լավ էլ տեղավորվել ես։ Ձեր թույլտվությամբ ես գնամ։ Գործերս շատ են։ Ես քեզ ձեռք եմ մեկնում օգնության։ Իսկ դու դեռ իմ մեջ թշնամի ես տեսնում։ Հասկանում։ Շատ լավ գիտեմ, որ քեզ տարել են պահել օրերով, շաբաթներով, ու շատ հաճախ սպառնացել են, բայց այն որ աղջիկդ կարող էր նաև հրդեհի ժամանակ Ես գերադասում եմ չշոշափել այդ թեման։ ինքս եմ ասել, որ աղջիկդ հանեն այդ տարածքից։ Իսկ տղայի ողջ լինելու մասին ես գիտեի հենց առաջին օրվանից։ Ես հազվադեպ եմ բարի լինում։ Այ որ ինչ չեն խանգարում, այն ժամանակ ես բարի եմ։
Օրինակ, 3 օրից դատն է լինելու։ Որոշել եք ինձ տեղին կախվածության մեջ պայել ձեզնից, հա։ Ես կարող եմ ցույց տալ քեզ, որ կարող եմ նաև անհրաժեշտության դեպքում օգնության ձեռք մեկնել։ Մանե հիշում ես, որ նոր սկսել էի Կարմոյի հետ հանդիպել։ Ամբողջ գիշեր հեռախոսով խոսում էիք։ Բայց հանկարծ որ կռվում էիք, չէ։ Արմոն խնդրում էր, որ զանգեմ ու հետդ խոսեմ։ Հիշում եմ։ Բայց ես ոնց որ էլի կռվել եք, հա։ Չէ։ Էլ մի խափի։ Թեթև բանակ անցնի։ Դե լավ եմ, ես շատ ուրախ եմ։ Վայ մանե, չես պատկերացնում, թե ինչ ուրախ եմ, որ ամուսնացել եք։ Դու գիտես, չէ, ես քեզ ինչքան շատ եմ սիրում։ Ինձ նայի։ Սրանից հետո ինձնից կիլոմետրերով հեռու կմնաս։ Հասկացանք իրար։ Ձենդ կտրի։ Լսի դու դեբիլի մեկն ես, գիտես, չէ։ Հիմար, վախկոտ։ Ձենդ կտրի։ Թե չէ ինչ, խփելու ես։ Ստելա արի գնանք։ Դրսում ենք, Ստելա, մի գոռա։ Ես կյանքում այսքան վատ չեմ եղել, հասկանում ես։ Հասկանում եմ, բայց մի գոռա, դրսում ենք, գնացինք Ոնց եք ներս։ դասի գնալու։ Արի ներս։ Ինչ են ասում, Լիդա։ Սոն, Ինչ։ Լիդա, ինչ-որ պրոբլեմ կա։ հա կա։ Ինչ։ Խոսա, Լիդա։ Լավ չի։ Լավ չի, որ ես Լիդա, ասա, ինչ ա եղել։ որ մարդուն ճանաչում ես ավելի դժվար է։ Երեխանա։ Պտուղը պետք է հեռացնենք։ Չէ։ Սոնա, ընտրություն չկա, մտածելու ժամանակ էլ չունենք։ Ես չեմ անետ ինձ բան։ Պտուղը չի աճում։ Լիդա, ես չեմ ուզում։ Գիտեմ։ Ես ինձ թվում էր իմ երեխան Գիտեմ, Սոնա։ Գիտեմ, ամեն ինչ գիտեմ, քեզ էլ լավ եմ հասկանում։ հաստատ Լիդա, թող մի անգամ էլ ստուգեն։ Ստուգելու կարիք չկա։ Ամեն ինչ հաստատված է։
ու ինչքան հնարավոր է պետք է արագ անենք։ Հիմա կարևոր է որ քեզ հանգիստ պահես։ Հավաքի քեզ լավ, որովհետև պետք չի որ քո առողջությունը քո կյանքին վնասի։ Ինչա դու մոռացել ես որ երեխա ունես ու քո երեխուն պետք ես։ Վերջ, հանգստացանք։ Ես քո կողմից եմ եղավ, ամեն ինչ լավ է լինելու։ Պատրաստվի հիմա քեզ պրոցեդուրնի կտանեն։ Լևոնը գիտի։ Չէ, չգիտի։ Դրսում գժի պես աչուծախ է քայլում, ասեցի որ վերև բարձրանա, կբարձրանա կիմանա։ Չեմ հասկանում, զարմանալու մարդ ես դու։ Դու ես պայն մենակ քո մասին պետք է մտածես, որ քեզ համար լավ լինի, որ հետո քեզ լավ զգաս, Լևոնը։ Ինչ ես նայում։ Հա, գիտեմ, որ կոպիտ եմ ես, բայց պետք է ասեմ։ Դու հիմա քեզ հանգիստ պահի ու քո մասին մտածի։ Սոնա, պատրաստվի ես հիմա կգամ։ Սոն, ինչ է եղել, ինչ ես լացում, ինչ եմ ասել Սոն։ Դրանք ուզում են ինձ խեղճացրած պահել, որ անընդհատ նայեմ իրեն ձեռքին։ Մանուկյանը չի կարող թույլ տա որ մեկը մի քանի կոպեկ աշխատի ու ինքը մեջը բաժին չունենա։ Ինքը տենց ապրում։ Իսկ ես չեմ կարող կանգնելու ասել արդեն հոգնել եմ։ Էլ չեմ կարող։ Հասկանում եմ։ Ես այստեղ եմ։ Այս թղթերը պիտի Մարինային տայի, բայց այստեղ չէր։ Մարինան տունա գնացին։ Լավ ես դու։ Լավ եմ։ Ինչ։ Մանուկյանը մոտ ես գնացել։ Հա։ Ես այդպես էլ գիտեի։ Գիտես վերջին անգամ ինչ ասեց։ Ասեց իրա վիզը ոլորելու եմ, այդ իրա բառերն են։ Ինքը անդադ ասում է, որ հենց այս պարտքը փակեցիր քեզ։ Ես գիտեմ։ Բա ինչ ես այսպես անում, քանի անգամ եմ զգուշացրել։ Շնորհակալ եմ, որ զգուշացնում ես, բայց ես շատ զգուշ եմ։ Ավելին ասեմ, Սարգսին իրա թևի տակ է առել, որ անդադ քեզ հետևի, որ քեզ։ Նինա, ես այս ընթացքում հասցրել եմ շատ լավ ճանաչել Մանուկյանին։ Եթե ինք հասկանա, որ դու ուրիշ խաղ ես խաղում։ Ինձ համար մեկը։ Դեսի բան չի կարող լինել։ Պատկերացրու, որ կարող է։ Քեզ թվում է Մանուկյանն ինձ այստեղ է ուղարկել, որ ես քեզ վերահսկեմ, հա։ Իհարկե չեմ։ Ինքը շատ լավ գիտեր, որ եթե ես այստեղ լինեմ, դու պիտի ներվայնանաս։ Ես չեմ ուզում, որ դու իմ պատճառով խնդիրներ ունենաս։ Իրանի մի օր կարողանայի քեզ ասել ճշմարտությունը։ Պարզ նայի աչքերիդ ու ասել իրականությունը, որ ինձ այսքան վատ չզգայի, որ ինձ ծաղրածո չզգայի։ Այսինքն։ Լսի, քո մեղավոր զգալը ինչ։ Գիտեմ։ Դե իմացի, հա ես սկզբում խաղում էի։ Իբր ուրախ եմ, իբր դուրս գալիս է, որ քեզ անց վրեժ եմ լուծում։ Բայց հետո հասկացա, որ քեզ ավելի շատ սիրում եմ, քան ուզում եմ վրեժ լուծեմ։ Խնդրում եմ, մի շարունակի։ Ինչի՞։ Քեզ էլի մեղավոր ես զգում։ Ես էլ պատկերացնի ինչքան։ Բա դու գոնե հասկանում ես, թե ես ինձ ոնց եմ զգում։ Քեզ թվում է ես չեմ ուզում Մանուկյանի կյանքից գնամ։ Ես այդ ուզում եի հենց այն օրը, երբ որ հասկացա քեզանից վրեժ լուծելը ինձ հաճույք չի պատճառում։ Դու ես քո կյանքի տերը։ Միամիտ բաներ մի խոսի։ Դու գերի չես։ Ով ասեց քեզ։ Հիմա ես գերի եմ, որովհետև ինքս ին ոտով գնացել ընկել եմ Մանուկյանի թակարդը, ես գերի եմ։ Լենա կգա մի օր ու ես քեզ խնդրում եմ,
Այ հիմա էլ դու վերջացրու։ Էլ չխոսեց, վերջացրու։ Կանչել ես։ Հա, նստի։ Ինչ կա Մարինայից։ Գնացել է գործ այսօր։ Մի ժամ հետո էլ դուրս է եկել։ Հետո շուտ գնացել է մանկապարտեզ, երեխուն վերցրել է տուն է գնացել։ Փաստորեն այդ աղջիկը իրոք չգիտեր ճշմարտությունը։ Երևի։ Վախեցել է։ Դա տեսնենք ինչ անելու։ Հուսով եմ ճիշտ որոշում է կայացնելու։ Բա Մանուկյանը։ Մանուկյանը ինչ։ Քեզ թվում է, որ Մարինան համաձայնվեց, ես բերելու եմ իմ օֆիս աշխատի։ Բա ինչ։ Կաշխատի նույն տեղում, ուղղակի կաշխատի ինձ համար։ Մանուկյանը իմ ուղեղի ու ֆայմելու հարցում շատ է սխալվել։ Սպասելի։ Մամ, ինչի շուտ բերեցին մանկապարտեզից։ Տենց էր պետք լինի։ Վաղը գնալու եմ։ Չգիտեմ, երևի չէ։ Ինչի։ Լիլիթ, ասեցի տենց ա պետք։ Գնա սենյակդ։ Սուրբ հետ խոսել դատի մասին։ Մեզ տանը չի։ Ես էլ Ռոմանի հետ եմ ուզում խոսում։ Ճիշտ ես ան։ Ծնունդի օրը տնից դուրս էր գալիս անտրամադիր էր։ Ես էլ նկատեցի։ Ես հիմա նրան հարազատի պես եմ վերաբերվում։ Դուք տարիքով ավելի մոտիկ իրար, ավելի լավ կհասկանաք իրար, խոսիր հետը։ Կփորձեմ։ Զանգեցի Մարինային, չի պատասխանում։ Հանգստացեմ։ Երևի քնած է։ Երևի։ Քեզ լավ ես զգում։ Լավ։ Լավ ես մեկ-մեկ գոնե դուք եկեք, լրիվ մեզ մոռացել եք։ Եղավ մամ ջան, անպայման կգանք։ Դե լավ մնացեք։ Արմունայի, հա,
Դու էլ մեր հարցիկին չնեղացնես հանդարտ։ Չէ, չեմ նեղացնում։ Դե ես մի 10 օր ստեղ կհանդիպենք։ Եղավ, հաջողություն։ Հաջողություն մամ ջան։ Ինչ։ Ներկայացումն ավարտվել է, գնա գրիմդ լվա։ Զարմանում եմ, ոնց ես կարողանում տենց խաղալ։ Չնայած ինչի եմ զարմանում, հո առաջին դեպքը չի, որ քո ներկայացման հանդիսատեսն եմ հանդիսանում։ Մանե ես աշխատանք եմ գտել։ Էդ արդեն լսել եմ։ Ես չեմ ասում գործ եմ դնում, ես ասում եմ աշխատանք եմ գտել։ Պիտի գնամ ու աշխատեմ։ Գնա։ Ու ինձ շատ քիչ պարտքեր ա մնացել։ Այդ պարտքերս էլ որ փակեմ, այդ Արմո, ժամանակ հարցը քո պարտքերը չեն, հարցը քո սուտն է։ Դե հասկանում եմ, ես քեզ խաբում եմ, որովհետև այդ հարցերի մեջ շատ եմ խճճված։ Դրա համար թե չէ։ Ես քեզ ինչքան եմ ասել, որ ես պատրաստ եմ ամեն ինչ լսել ու հասկանալ, բայց մի խաբի ինձ։ Ման ես քեզ արդեն ասեցի, չէ։ Ասա Եվա։ Չես գալիս։ Ուր։ Չենք պայմանավորվել, որ մամային տանենք միտեղ։ Վայ, հա։ Տանն ես։ Հենց հիմա դուրս եմ գալիս։ Դե արի։ Մեկ ուր ես գնում։ Մամայիս մոտ։ Լավ չէ՞ էլի։ Շատ լավ է։ Տեղ ենք տանում ուղակի։ Տարեք, տարեք։ Պատրաստ ես։ Հա, պատրաստ եմ։ Գնանք։ Ուրան գնում։ Մեր ռեստորան կա, ես մի քանի անգամ եղել եմ, շատ լավ տեղ է։ Վստահ եմ քեզ դուր կգա։ Հա։ Իսկ եթե Էլ ոչ մի եթե գնացիք։ Ասամանը։ հասել եմ դուրս եկեք։ Որոշել ես ուր են գնում։ Հա, մի հատ ռեստորան կա, պապա, եթե չշուտ ենք այնտեղ հանդիպում։ Լավ տեղ է։ Լավ։ Եթե ուզում ես ուրիշ տեղ կարան գնանք։ Չէ, լավ է։ Դե եկեք։ Ես ինչ շատ վատ եմ զգում, Սոնա։ Ոնց որ հիվանդ լինեմ։ Ինձ թվում է, որ ես մեղավոր եմ։ Սոնա ճիշտն ասա, ես Դու Չէ, ես զգում եմ, որ ես մեղավոր եմ, ես ինչ որ բան եմ արել։ Սոնա, ես եմ չէ մեղավոր։ Չէ։ Ես եմ մեղավոր լավ։ Ամեն ինչում ես եմ մեղավոր։ Այսինքն Ինչ ես դու արել։ Ինչու ես մեղավոր։ Ինչ ես արել, Սոնա։ Ես չէի ուզում Լևոն։ Երբ իմացա հաղեի, քեզ չէի ասում։ Բայց Ես ուզում եմ երախուց ազատվել։ Ու չէի ուզում, որ դու իմանայր, որ ես հաղեի եմ։ Գժվել ես, Սոնա։ Բայց հետո չկարողացա, որովհետև իմն ա Լևոն։ Ես եմ մեղավոր։ Սոն, Մարի, ես ինձ այնքան մեղավոր եմ զգում։ Դու մեղավոր չես։ Մեղավոր եմ, որ այն օրը ուզում էի։
Դու այն օրը ոչ մի բան չես արել, Սոնա։ Բժիշկը ասաց, որ Գիտեմ, մար։ Գիտեմ, բայց էլ ինձ մեղավոր եմ զգում։ Սոն հերիքա կրկնես։ Սոն, հանգստացի, Սոն։ Այ քեզ բան։ Եկեք գնանք հաստեղից։ Չէ, ինչի։ Նստում ենք ու հենց ստեղ։ Հանգիստ նստեք, հա։ Սա ոչ ձեզ համար անորություն, ոչ էլ ինձ։ Հիմա կգամ կասեմ։ Եվա, մանե։ Ագնես լավ ես։ Դու էլ ես լավ, չէ։ Ման է։ Այսինքն։ Լավ։ Ես էլի կմոտենամ։ Ու առանց ամաչելու։ Ավելի լավ էր գնայինք։ Մի հատ այնտեղ նայ էլի, երևի մեզանից փոքր է։ Իզուր նստեցինք, ես ինձ վատ եմ զգում։ Ինչի։ Փոխանակ ինքը իրան վատ զգա, դու ես քեզ վատ զգում։ Ամեն դեպքում վատ զգացի։ Ավելի լավ էր ուրիշ տեղ գնայինք։ Շատ իզուր։ Նենց էլ եկավ, կարծես ոչ մի բան չի եղել։ Մենք միայն հորդ մասին ենք խոսելու։ Չէ։ Եթե չեմ սխալվում, եկել էինք, որ լավ ժամանակ անցկացնեինք։ Մանե մենյուիտ նայ, հա, ուրիշ տեղ մի նայ։ Մի մոռացի մենք ստեղ ինչի համար ենք եկել։ Ոնց հասկանում եմ, մեր այսօրվա խոսակցությունը չի ստացվի։ Ովքեր են որ։ Խանզատյանի ընտանիքն է, ես քեզ ասել եմ։ Ոչ չի։ Կներես։ Ինչի համար։ Ես ստիպված եմ պատասխան տալ ոչ միայն իմ արարքների, այլ նաև Խանզատյանի փոխարեն։ Ուղղակի քիչ չի ուզում խառնել այս ամեն ինչին։ Բան չկա, դու հանգստանա։ Խանզատյանը գրեթե բաժանված է իր կնոջից, բայց ամեն դեպքում։ Ոնց ես կարողանում ցած ապրել։ Ժամանակը չի ասես ով ես։ Դեռ չէ։ Ինչի։ Հիմա չեմ կարող բացատրել։ Լավ։ Մի ժամանակ ես իմ պատճառներն ունեի, բայց հիմական հանգամանքներ մարդիկ ում ձեռ չի տալիս, որ ճշմարտությունը բացահայտվի, ու ես չեմ կարող նրանց դեմ գնալ։ Բարդ իրավիճակ է։ Ավելի քան։ Ոչինչ։ Կգա ժամանակ ու ամեն ինչի տեղը կընկնի։ Շատ խնդիրներ ունես։ Դրանք ես չեմ ուզում քեզ խառնել իմ խնդիրներին։